Շատ է խոսվում արտաքին պետական պարտքի ավելացման մասին, ինչպիսի ճշգրտումներ է մտցնելու համավարակը այս մասով։ Միարժեքորեն ամենակնարկվող թեմաներից մեկն է, հատկապես այն երկրներում և այդ շարքում է նաև Հայաստանը, որտեղ պարտքի կառուցվածքում մեծ տեսակարգշիռ ունի հենց արտաքին պարտքը և պարտքի ռիսկերի գնահատման տեսակետից արտաքին պարտքի նշանակալի կշիռը էական ազդեցություն ունի։ Նախ ասեմ, որ մինչ այժմ ըստ այն ցուցանիշների, որոնք օգտագործվում են գնահատելու համար երկրի պարտքի բեռը և դրանք հիմնականում հենց ներողություն, արտաքին պարտքի հետ են կապված, Հայաստանը շարունակում է դասակարգվել ցածր պարտքի բեռ ունեցող երկրների շարքին, բայց ինչպես արդեն քիչ առաջ ասացի, անխուսափելի է պարտքի ավելացումը, պարտքի ներգրավումը, որովհետև հակառակ դեպքում մենք պարզապես չենք ունենա այն միջոցները, որ անհրաժեշտ է հակազդելու համար սպասվող բացասական զարգացումներին։ Արտաքին պարտքը, քիչ առաջ ես նշեցի նաև այն հնարավոր աղբյուրները, որտեղից մենք քննարկում ենք որպես տարբերակներ պարտքներ գրավելու, դրանցից մեկը արտաքինն է, միջազգային ֆինանսական կազմակերպությունների կողմից տրամադրվող վարկային միջոցները արտաքին պարտքի մաս են։ Այլ ընտրանքը նաև որպես տարբերակ կարող է քննարկվել Եվրոպարտատոմսերի թողարկումը, բայց ներկայումս միջազգային ֆինանսական շուկաներում անորոշության աստիճանով պայմանավորված բավականին փոքր է ակտիվությունը և հետևաբար հատկապես այն երկրների համար, որոնց վարկանիշը դեռևս չի գնահատվում որպես ներդրումային վարկանիշ, բավականին բարդ է նաև այդ տարբերակի դիտարկումը, հետևաբար միջազգային ֆինանսական կազմակերպությունները գնահատում են որպես ամենաիրատեսական, և մենք ունենք ըստ էության նախնական քննարկումներ մեր գործընկերների հետ, և կարծում ենք, որ մենք մեր խնդիրների հետ մենակ չենք մնա, և ինչպես արդեն ասացի, դրա ավելացումը անխուսափելի է, բայց համոզված ենք, որ կմնա կառավարելի միջակայքում, և նույն հարկաբյուջետային կանոնները մեզ պարտավորեցնում են պետական պարտքի կառավարման ռազմավարություն ձևավորել միջնաժամկետ հատվածի համար, և ամեն անգամ, երբ որ մենք այդ նույն հարկաբյուջետային կանոնների շրջանակում որոշակի մակարդակ, որոշակի շեմ գերազանցած լինենք, ներկայացնել ազգային ժողովին, հանրությանը և հիմնավորել և ցույց տալ, թե ինչ հետագծով ենք մենք նախատեսում պետական պարտքը դարձնել ձգտվող, այսպես ասած, շեմին համարժեք։ Սա է մոտեցումը, որ նախատեսումը արտաքին պարտքի հետ կապված ունենալ։